ուղղությամբ։ Նախ այս պահին մամուլում սխալ վերնագրով նյութեր է տարածվում, հատկապես մենք Սիվինեթում դա նկատեցինք։ Պաշտպանության նախարարը նման հայտարարություններ չի արել, մասնավորապես, որ Հայաստանում զորավարժություններ պլանավորված չեն։ Նման վերնագրով նյութ ա դրվել Սիվինեթում, խնդրում եմ շտկել այն եւ արտացոլել։ Հա, հայ-իրանական զորավարժություններ այս պահին պլանավորված չեն։ Ինչպես որ կա, խոսքը հարցը այն չէ, հայ-իրանական այս պահին որևէ պլանավորված զորավարժություն կամ պլանավորման աշխատանքներ կան, որին հնչել է ոչ պատասխանը, սա դուք տարածել եք առհասարակ որևէ զորավարժություն անցկացնելու վրա։ Շնորհակալություն։ Սիրելի գործընկերներ, հաշվի առնելով, որ մեր աշխատանքը շարունակվում է, կարծում եմ մեր գերատեսչության ձեր հետ աշխատանքը այնպիսի մակարդակի է, որ մենք պիտի իրար նկատմամբ ունենանք առնվազն մինիմալ կոռեկտություն ու նման հարցերին լուրջ վերաբերվել։ Մենք ուղղակի մյուս տարի չենք հավատարմագրի նման լրագրողներին ու չենք աշխատի իրենց հետ։ Հուսամ սա ընդամենը որպես զգուշացում կդիտարկենք, կթողնենք անհետևանք։ Շնորհակալ եմ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։